Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ամենօրյա ռեժիմով Նիկոլ Փաշինյանը գրառումներ է անում եւ մի հարցի պատասխան է ակնկալում։ Մենք իհարկե ծանոթ ենք եկեղեցու մայրաթոռի հայտարարությանը եպիսկոպոսաց ժողովից հետո, բայց ի վերջո այդ հարցի պատասխան պետք է հնչի։ Այդ հարցի պատասխանը հնչել է, ինչ վերաբերում է կուսակրոնությունը բարեկարգելուն։ Օրինակ Մաղաքիա Օրմանյանը կարծիք է հնչեցնում, որ արդար չի, որ մեր քահանայական արժանավոր դասակարգը զրկված է եպիսկոպոսանալու հնարավորություն։ Այսինքն սա քննարկման հարց է, պիտի քննարկվի։ Մենք 5-րդ դարի կանոններով վերաբերվենք իրենց, կանոնների համաձայն, հա։ Գիտեք ինչեր են ենթադրում այդ 5-րդ դարի մեր կանոնները։ Այնպես չի, որ մենակ մեր կանոններն են ենթադրում, այդ էր։ Օրինակ Շահապի բանի ժողովի կանոնները միաժամանակ քաղաքացիական կանոններ էին։ Ու ահա որ խիստ, ուրեմն որոշումներ կան, օրենքներ կան ժողովի, որը նույնպես ընդունվեց ազգային եկեղեցական ժողովով։ Շատ խիստ կանոններ կան, ահա որ խիստ կանոններ։ Ոտքի ջլերը պիտի կտրեն, պետք է աղվեսադրոշմ դնեն։ Այդ որ մեղքի դեպքում։ Եթե մեկը մտխնեության մեջ բռնվեր, եթե Աննա Հակոբյանը այդպիսի փաստեր տիրապետում, ապա անհապաղ պետք է համապատասխան մարմիններին հայտնած լիներ այդ մասին, որովհետև գիտեք, դա քրեորեն հետապնդելի արարք է։ Ուրեմն ես էլ կերկրորդեմ արտահայտված միտքը եւ կասեմ, եթե կա այդպիսի բան, խնդրեմ, մենք էլ օգնենք, բացահայտենք, ով է դա, այդ մանկապիղծը։